Գիրք նվիրելու օրն անցել է, բայց Պատմության ինստիտուտը շարունակում է նվիրել նոր տպագրված հայոց պատմություն։ Բազմահատորյակի հասցեատերերը դպրոցական ու համայնքային գրադարաններն են Հայաստանի ու Արցախի զորամասերը։ Ակադեմիական այս գրականությունն էապես տարբերվում է խորհրդային տարիներին տպագրված հայ ժողովրդի պատմություն հատորյակից։ Բազմաթիվ ոլորտներ դուրս էին մնացել ուսումնասիրությունից։ Օրինակ, հայոց պատմության ուսումնասիրությունը պատմաժողովրդագրական տեսանկյունից, ովքեր են հայերեն եղելի սկզբանե, հայկան լեռնաշխարհում բնիկներ են, թե եկվորներ են, ինչ ընթացք է ունեցել այդ ժողովրդագրական զարգացումը։ Գրքի բովանդակության վրա սկսել են աշխատել դեռևս 2000-ականներից, այնինչ դուրս էր մնացել խորհրդային տարիների տպագրությունից, վերականգնել են։ Հիմա սեղանին անաչառ փաստագրություն է։ Ակադեմիական գրականությունը ոչ միայն պատմաբանների համար է, այլև պատմությամբ հետաքրքրվող բարձր դասանի աշակերտների ու նրանց ուսուցիչների մոտ 1000 օրինակ հենց նրանց անունով է։ Տարօրինակ է, որ դպրոցների մի զգալի մասը դեռ չի եկել եւ չի վերցրել այս հատորները, երբ որ դրանք մենք տրամադրում ենք իրենց անհատույց։ Գրքերից 2500 օրինակ էլ իրենց տեղը կգտնի մարզային ու համայնքային գրադարաններում։ Գրապահարանները համալրվում են, բայց շենքային պայմանները խնդրահարույց են։ Մարզերում նորոգված գրադարանները քիչ են, շատ տեղերում խորհրդային տարիներից ոչինչ չի փոխվել։ Գուցե սա պետության բաստողումն է, 100 պատշաճին ուշադրություն չի դարձվել, բայց չի բացառվում, որ նաև խնդիրը մեր քաղաքացիներից մեջ է, համացանցի արկայության պայմաններում, երբ էլեկտրոնային գիրքը հասանել է, ավելի պակաս է գրադարանի նշանակությունը, քան նախկինում էր։ Համայնքային գրադարանների վիճակը փոխելու գործիքը սուբվենցիաներն են, պետությունն այս պահին այլ ծրագիր չունի։ Գրիգոր Հարությունյան, Տիգրան Բաբայան, Արտակ Գևորգյան, լուրերի համար։